Առաջին անգամ Հայաստանում դիմակսրահի ընկերությունն առաջարկում է իր տեսակի մեջ մատուցվող եզակի ծառայություն, խոսքը ռենտգեն դիագնոստիկ ծառայության մասին է։ Ծառայությունը ոլորտում համաշխարհային առաջատար Plan 1 Pro Max 3D սարքավորմամբ է, պաշտոնական բացումն այսօր էր։ Ունենք հնարավորություն տեսնելու Plan 1 Pro Max 3D միտ սարքավորումը, որը հագեցած է հատուկ սենսորներով, որը մեզ հնարավորություն է տալիս կատարելու սեգմենտային կոմպյուտերային տոմոգրաֆիկ հետազոտություն։ Նորություններից, որը ներկայացնում է այս սարքավորումը, դա Proface ծրագիրն է եւ Smart Pan պանորամիկ ծրագիրը։ Ծառայությունը կմատուցվի Եզնիկ Կողբացի 42 կոտորակ 206 հասցեում։ Առաջին անգամ մատուցվող ռենտգեն դիագնոստիկ ծառայությունն առանձնացված է ստոմատոլոգիական կլինիկաներից եւ բուժհաստատություններից։ Ծառայությունը մատչելի է եւ նվազագույնի է հասցնում հիվանդի ռենտգեն ճառագայթումը։ Եթե առաջ մենք չունեինք այդպես հնարավորություն, հիմա 2 ատամի հետազոտության շրջանում պացիենտը պետք է վճարի 7000 դրամ, որը շատ մատչելի է տվյալ պարագայում։ Իմիկվա ընդհանուր ընդունված ռենտգենը շատ դեպքում ճիշտ չի ցույց տալիս, բայց եթե մեկ անցկացնում եք եւ կոմպյուտերն է տոմոգրաման, եթե բերում է ճիշտ որոշել եւ դիագնոզը, եւ տոպոգրաֆիա, եւ հասկանալի է բուժման տարբեր մեթոդները։ Մասնագետ համախոհների կողմից ստեղծված դիմակսրահի ընկերության ներկայացուցիչներն ասում են, որ վերջին տարիներին հանրապետությունում ստոմատոլոգիան առաջ է գնացել։ Հայաստանի ստոմատոլոգիան մեծ քայլ է անում ու դրա շուրջ հավաքում են ամենից գլխավորը երիտասարդները։ Պրոֆեսոր Վալերի Տատինցյանը նաև կարևորում է ստոմատոլոգիայի ոլորտում գիտագործնական նման կոնֆերանսների անցկացումը, որի կազմակերպիչը դիմակսրահի ընկերությունն է։ Նման կոնֆերանսների անցկացումը ստոմատոլոգների համար իսկական տոն է, ինչպես գիտական, այնպես էլ գործնական առումով, ասում են գիտագործնական կոնֆերանսի մասնակիցները։ Իսկ այսօրվա քննարկման թեմաներն առնչվել են ստոմատոլոգիային ու տոմոգրաֆիկ հետազոտությունների արդյունավետությանը։ Լիլիթ Կասյան, Վահե Սաֆարյան, Լրաբեր։